Սեպտեմբերի 13-ն էր, երեկոյան 9:10-ի մոտերը ընկերուս հետ մեր տաններ Արարատից հյուրեր եկել, ուներ հաշվանդամ երեխա, երկուսս էլ մեր երեխաներին լողացրեցինք, պարկացրեցինք, դες նստած հեռուստացույց ենք նայում, մեկ էլ 12:15 բաներ, ձներ էր գալիս Կրակոցի, ընկերուիս ասեց Կրակոցը, ասեց չէ, հրավառություն ա, դες բան չկա մեր մոտ երբևէ չեն կրակել, ասեց չէ, չէ Կրակոցը, դուրս եկանք մոտեցանք բալկոնի լուսամուտին, բաներ, այդ լուսամուտները ցնցվում էր, ճիշտ ասած ներքուս վախեցա, բայց իր ամոցը չտվեցի, ասեցի մի վախեցի, հրավառություն ա, բայց նայում ենք կրակա բալկոնի կողմից, երևում ա այդ Կրակոցների հետ, տենց ասեցի դուրս կա մի հատ հարևանությունը սարցնեմ, դուրս եկա, տենամ հարևաններս պատրաստված իջնում են, ասեմ ինչ ա էլես իրան տուտա, ասում ա բա կռիվա շուտ շուտ իջեք պադվալները. Դենց հետ դարձա, ասեցի անին իր երեխուն դե թեթևա իր երեխեն, գրկեց, վազեց սախարևաներ, նիչան աստված ջան շփոթվել եմ, ինչ անեմ, եկել եմ եւ այն քնից անել եմ լողացած պիժամայով, դենամ սկսել ալացել, ուզում եմ գրկեմ, չեմ կարում, շփոթվել եմ, նոր դրեցի սայլյակին, եկանք հասակ պայտեզը, խնդրել եմ այնտեղ հարևանուհիներիս մի հատ բժշկուհի կարիքով օգնել սայլակով մի կերպ եւ այն տարել ենք պատվալ, գնացինք պատվալ, մի կես ժամ, մի ժամ մնաց, լույսերն անջատվեցին, ես լույսերն անջատվել են, երեխեք սկսեցին լացելը, հեռախոսների լույսերի տակ մի քիչ մնացինք, ժամը 3-ն էր, քրոջս տղան եկավ, մեզ տարավ, այնտեղ արդեն միացավ Աննաս մեզ, մի քուրս ուրիշ շենքում ապրում, պարկել եմ, եկել քունս արդեն տարել էր, ձեներ եմ լսում սենց, ու աչքես փակում եմ, ինձ թվում ա լույսերա, բայց ինձ թվաց ասեմ երևի չէ դժվար, սենց որ հելա սենց գիշանոցով պատուհանը որ բացեցի, Են եմ լսում, որ դա բարձրահարկ ա ինչ չորրորդարկ, որ բոլորը գոռում են, դուրս եկեք, ով որտեղ, որ ուզի, իջեք պատվալներ, դուրս եկեք, ու համատեղ եկել հարևաններս դուրս ծեցեցին, դե գիտեն, որ մենակ են, բոլորին սիրում են, մի տարի ա ես տունս առել եմ, տենց, դե ոչ լրիվ, տենց փակովի վերցրել եմ, տենց հարևաններս ինձ հետ կապվել էին, դուրս ծեցեցին, անջան պրծի շուտ արա, մենք ես տեղ սպասմեն գիտենք, որ լույսերը վառվում էր տանունից, արի քեզ իջացնենք պատվալ, դե որ արայքս էլ բանակա այս վիճակին, ես անգիտակից, քիչ եմ հասել, մի հատ խալաթ գցել եմ վրեց, անգիտակից ոտա բոբիկ վազել եմ պատվալ, են հարևանուհիս նոր զանգի, ասում ա անջան դու են օրի քեզ տենայր, դու ինքդ քեզ չէ, անգամ չէիմ տենում, շտատեսողությունս ես իմիս չի, շատ բանա, բայց ես չէի կենտրոնանում այդ պահին, իջել եմ պատվալ, ու շատ հապություն ա եղել մոտս, թե ինչ է, դե մենակ են եմ բանարը, խնդրել եմ հարևանից, ասել եմ ինչ ուզում ա ըլնի, ես մեկ այլ տուն չէ գնացողը չեմ, էլ ոչ էլ բան, երևիսկի դուրն էլ չեմ փակի, ես հարևանս վերևից, հարևանը Յուրայի անունը, մեղքն եկավ, ասաց ոչինչ, այդ հրթիռների տակ պատկերացրու, ինձ հասցրել ա ալվարդիս տունը, երկու շենք են գոմ, այլի, երկու շենք, ահագին շենք, ես գիշերով ժամը 4-ին, վազելով սենց խալաթով ոտաբոբիկ են հարևան սա նասկիներս տվել ա, լատիկա տվել հակել եմ, եկել եմ գնացին, որ ալվարդս ասին, ուշ կսետեր, որ ալվարդս երեխու հետ մենակավոնց անելու, հասամ ինչ արդեն իրանք պատվալներում էին տենց, լսվեցինք իրանց մեքենան, բոլորս միասին եկել ենք, դե Լիլիթս ասեց եկեք Արտաշատ, մտածեցին գնանք Երևան, ասես չէ, եկեք մեր տունը, ես մի բան կանեմ, էլ կտեղավորվենք, հետա եկել ենք մենք իրանց տուն, ճիշտ հարմարություն չկա, բայց դե մարդու սիրտը լայն ա, մնում ենք էլի, Պոլին բանին քնում ենք, կոնկրետ ինչ բարեկամական կապեր ունեք, քերուս աղջիկն ա, բայց դե սենց չեն կարող երկար մնանք, ստեղ ջերմուկել վախենում են գնանք, դե հրադադար են տվել, բայց դե չես կարող իմանաս չէ, քանի օր գտեվի ինչ կլինի, դեռ հլը ջերմուկ չեն վերադարձել ժողովրդը, չգիտենք էլի ինչ ա լինելու, առայժմ կմնանք ստեղ երևի առանձին վարձով տուն վերցնենք, մինչև տեսնենք ինչ ա լինում, դուք քաղաքը ինչ վիճակում թողեցիք, ինչքանով էր վնասվել քաղաքը, գիտեք ոնց, մենք գիշերվա 3-ին ենք եկել, մենակ կրակոցներ էր լսվում, մեքենայի մեջ սրտաճակելած այդ մեզ մտածում ես, որ այդ անութաչով սարքը կարող ա ընգնի մեր վրեն, ոնց որ մառախուղ լիներ, տենց դուրս ենք եկել, նես չէ, որ օրինակ հետո մեզանից հետո անտառներ են վառվել, կրակոցներ չաստնեն, խփեչ են մանում, հետո մենք գնացել ենք դեր լսել ենք, որ քաղաքացի ամացել բանը, տես արդեն դրսում ենք լսել, մենք ներսում, որտեղ նույն գիշերն ենք մենք դուրս եկել, միայնակ մայր եմ, հաշվանդամության կարգ ունեմ, ձեռքս երևի տեսնում եք, որ հավաքած ա, ես պահին չեմ աշխատում, ստանում եմ ընդամենը 30,000 թոշակ, երեխաս առաջնագծում ա հենց այդ պահին, տարի 2 ամիս ա ծառայում ա Գորիսում, իմ արայիկս, ես
շատ ոնց ասեմ, նոր-նոր հիմա նստած եմ, որովհետև երկու օր անգամ ոչ մի բան չունեի, չեմ ուզում որ հուզվեմ, այդ իմ համար ես մի քիչ բան բնավորությամբ շատ ուժեղ մարդ եմ։ Երեխ ես այսօր զանգել ա, որ ձենը լսել եմ, հանդարտվել եմ։ Ձեր երեխայի հիվանդության մասին փոքր կպատմեք։ Դե ցպեյա, մանկական ուղեղ կաթված, մոկա կոչվում։ Ես ծնե։ Ես ամսականից ենք նկատել դիֆտերիայից հետո։ Տենց պրոստա առաշխարացում չեն կամուր տանում են վերականգնողական կենտրոններ ստաբիլ վիճակում պահելու համար։ Բայց դե որ ասեք քայլիք խոսա, ես իմ հույսը վերջումա մերնում էլի հույսկայի մեջ, բայց դե իրականությունը իրականություն անում։ Դեղորայք ես տանում եմ Արաբկիրից, ամպերսն եմ առնում, չեն թամենը ստանում եմ 20-50 համարյա 60,000 բան թոշակ նպաստ, բան խնամակալ, բայց դե 14 լարանալի է, հեսա կտրվելու է խնամակալը, չեն ես գումար եմ ստանում, որ դա ընդամենը կոմունալներ չի։ Այսօր էր թե երեկ էր, սոցաբից զանգեցին, մենակ ասեցին որտեղ եք, ասեցին Արտաշատում եք, վերջ։ Չէ, ոչ մեկ։ Ովքերով ասեցի քույրիկներով, դե երևի մենք պետք է դիմենք, չգիտեմ թե իրանք չեն, ճիշտ ասած չգիտեմ։